Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Շարունակում է մեր աշխատանքը առաջինի եթերում, եւ հիմա ես ներկայացնել եմ հերթական վերլուծությունը։ Նշեմ, որ այս վերլուծությունը նաև Բրյուսելում նոյեմբերի 9-ից 10-ը Հայաստան-Եվրոպա համաժողով, Հայաստանի ռազմավարական ապագան միջոցառման հետքերով է։ Հերթական իրողությունն եմ ես ֆիքսել ինձ համար այնտեղ, այն ինչ ես մտածել եմ վաղուց, այն ինչի մասին ես խոսել եմ նաև այս եթերում, առաջինի եթերում, ստացավ կարծես թե իր մարմնավորումը, եւ ես մեծ ուրախությամբ կարող եմ նշել, որ այս ուղությամբ սկսել է տարվել աշխատանք նաև մեր դիվանագիտական ներկայացուցչությունների կողմից։ Ես սպասմից եմ խոսել Ալիևին Պուտինի հետ նույնականացնելու քաղաքականություն մշակելու անհրաժեշտության մասին։ Մեկ անգամ չէ, որ խոսել եմ։ Եվ այսօր ուրախությամբ կարող եմ փաստել, որ մեր արտաքին գործերի նախարարությունը վերջապես սկսել է աշխատել այս ուղությամբ։ Կարծում եմ, սա իրականում շատ կարևոր է, որ Եվրոպայում հենց այս պահին կոնկրետ աշխատանք է տարվում այդ նպատակով՝ նույնականացնել Ալիևի Պուտինի հետ։ Սա այն է, ինչի մասին ես խոսել եմ, ես բազմից եմ նշել, որ շատ անհրաժեշտ է, մեզ համար անհրաժեշտություն է, մեզ համար հրամայական է, որպեսզի նրանց միջև տարվի զուգահեռ եւ Ադրբեջանը, Ալիևյան Ադրբեջանը կանգնեցվի Ռուսաստանի, Պուտինյան Ռուսաստանի կողքին, որպես մեկ բևեռ կոնկրետ հայ-ադրբեջանական կոնֆլիկտում, իսկ Հայաստանը նույնականացվի քաղաքակիրթ աշխարհի, այն է Եվրոպայի արևմուտքի հետ, եւ ներկայացվի այս կողմից, ձախ կողմից, այսինքն մենք պետք է հակակշիռ լինենք եւ հակակշիռ ցույց տանք մեզ որպես քաղաքակիրթ աշխարհի մաս եւ Ադրբեջանի նույնականացնենք Պուտինյան Ռուսաստանի հետ։ Սա տալու է մեզ, տալու է Հայաստանի Հանրապետությանը բազմաթիվ բենեֆիտներ, ես դրանով վստահ եմ, որովհետև Եվրոպայում այսօր Ալիևի եւ Պուտինի ընկալումը դեռ հավասարազոր չէ, ցավոք սրտի։ Եթե Պուտինը միանշանակ ընկալվում է որպես ռազմական հարցագործ, եթե Պուտինի նկատմամբ արդեն իսկ սկսել է կիրառվել Ռոմի ստատուտը, Ալիևի դեպքում դա այդպես չէ։ Հիմա նորից մարդիկ կսկսեն խոսել գազի մասին, նավթի մասին, իրականում դա էլ այդպես չէ։ Ես կարծում եմ, որ սա իրականում մեր առաջի հերթին, մեր թերի աշխատանքի արդյունքն է։ Եվ փառք Աստծո, որ այս թերությունները սկսել են շտկվել, սկսել է տարվել աշխատանք այդ ուղությամբ, մինչդեռ այդ ուղությունը շատ կարևոր է, որովհետև սա ինչով է կարևոր։ Եթե մենք կարողանանք հասնել Պուտինի եւ Ալիևի քաղաքական մակարդակով իդենտիֆիկացիայի, առաջին հերթին Եվրոպայում, հետո ԱՄՆ-ում, սա անգամներով բարձրացնելու է մեր անվտանգային մակարդակը, մեր անվտանգության ապահովումը, առանց որևէ զենքեր կիրառելու, առանց բանակա ամրապնդելու։ Չեմ ասում, դա կարևոր չի, շատ կարևոր է, սա ուղղակի մեր անվտանգության ապահովելու ուղություններից մեկն է։ Եվ նորից պետք է շեշտեմ, որ ես ուրախությունից տեսնում եմ, որ այս աշխատանքը սկսել է տարվել։ Փորձեմ կիսվել իմ անձնական պատկերացումներով, որովհետև ես հատուկ այս անգամ էլ մանրամասներ չեմ ներկայացնելու կոնկրետ այդ աշխատանքի մասով, որովհետև իմ աշխատանքում սա իմ աշխատավոճն է, ես միշտ փորձում եմ առաջնորդվել մեկ պարզ սկզբունքով՝ մի վնասիր։ Կարծում եմ, որ հիմա ժամանակը չէ մանրամասնելու, բայց այն փաստը, որ այդ աշխատանքը սկսել է տարվել, ես նշում եմ եւ նշում եմ մեծ գոհունակությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային շահերը Ալիևին թիրախ դարձնելու ուղղությամբ վաղուց դարձել են հրամայական։ Սա պատկերացում է, որի հիմքում ընկած է հաշվարկ, ընկած է վերլուծություն, իրավիճակային վերլուծություն, այն իրավիճակի, որը ձևավորվել է մեր տարածաշրջանում մինիմում 2020 թվականի պատերազմից հետո, թուրք-ադրբեջանական ագրեսիայից հետո Հայաստանի նկատմամբ։ Եվ հիմա մենք ունենք բոլոր հիմքերը հիմա, եւ կոնկրետ նյութական բազան, սա շատ կարեւոր է նշել, Ալիևին Պուտինի հետ նույնականացնելու համար։ Որն է այդ բազան? Պուտինը գրավել է
Ղրիմը, խլել է Ղրիմը, Ալիևը օկուպացրել է Հայաստանի Հանրապետության 200 քառակուսի կիլոմետր տարածքը. Մասշտաբները ես հասկանում եմ, որ տարբեր են, բայց դա չի փոխում փաստը. Պուտինը սպանել է երեխաներին Ուկրաինայում, Ալիևը սպանել է երեխաներին Լեռնային Ղարաբաղում, Արցախում. Պուտինը գերեվարել է եւ տանջանքների է ենթարկել ուկրաինացիներին, Ալիևը նույն բանն է արել մեր զինվորների նկատմամբ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում. Եվ ամենակարևորը, Պուտինը եւ Ալիևը ռազմական հանցագործներ են։ Այստեղ կան տասնյակ ուղություններ, որտեղ մենք կարող ենք նրանց նույնականացնել եւ զուգահեռներ տանել, բայց ամենակարևորը, երկուսն են ռազմական հանցագործներ են։ Հիմա պետք է ամեն ինչ անենք, որպեսզի եվրոպական այս մտածելակերպում, արևմտյան մտածելակերպում այդ երկու ֆիգուրները գան եւ տեղավորվեն իրար կողք։ Սա շատ կարևոր է մեզ համար, սա մեզ համար կլինի շատ մեծ հաղթանակ։ Եվ սա կլինի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, վերջնական կարգավորման հիմնասյուներից մեկը։ Դեպի խաղաղություն չեն գնում այսպես բաթ ձեռքերով, անձեն ձեռքերով, մենք պետք է զենք ունենանք։ Եվ այդ զենքը ոչ միայն ֆրանսիական զրահամեքենաներն են, որը ճանապարհին են, ի ուրախություն մեզ, այլ նաև սա, նաև դիվանագիտությունը, նաև Եվրոպայում մեծ աշխատանքն է, որը մենք ունենք անելու։ Եվ ես նորից եմ շեշտում, շատ կարևոր է, որ մենք այդ աշխատանքի համար ունենք բոլոր պայմանները եւ նախապայմանները եւ նյութական բազան։ Ալիևը այնքան զենք է տվել մեզ այս 3 տարվա ընթացքում, այնքան հանցագործություններ է գործել, եւ այդ բոլորը կա, կան տեսայերիզներ, կան ամեն ինչ, կա վկայություններ, այդ բոլորը պետք է փաստաթղթավորել եւ օգտագործել։ Բայց պետք է սկսել առաջինը, այդ նարատիվը տարածելուց, Պուտինի եւ Ալիևի նույնականացման նարատիվը։ Դա շատ կարեւոր է եւ դա շատ մեծ աշխատանք, կարծում եմ, չի պահանջելու մեզանից, ուղղակի պահանջելու է դնել նպատակ եւ բոլոր միջոցներով փորձել այդ նպատակին հասնել։ Ես կարծում եմ եւ վստահ եմ, որ բոլոր մակարդակներում դա պետք է արվի, ԱԳՆ-ից եւ մեր դասպանատաներից սկսած, մեր փորձագիտական հանրությունով, շարունակելով եւ նույնիսկ սոցցանցերում ֆեյքերի աշխատանքով վերջացրած։ Ես գիտեմ, որ մենք ավարտելով, մենք ունենք նաեւ ֆեյքերի բանակ Հայաստանում։ Այդ բանակը հիմնականում օգտագործվում է ներքին պատերազմներում, ցավոք սրտի։ Կարծում եմ, կարելի է այդ նպատակները փոխել եւ այդ ֆեյքերին օգտագործել, այդ բանակայիններին օգտագործել Ադրբեջանի դեմ պատերազմներում եւ թիրախը փոխել եւ նշանակել Ալիևին որպես թիրախ։ Սա առնվազն բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Ես այդ շահեր չեմ ճանաչում։ Եվ եթե պարոնեք, դուք ունեք ֆեյքեր, լավ կլինի, որ օգտագործեք այդ ֆեյքերին, որովհետեւ մենք որպես փորձագիտական հանրության ներկայացուցիչներ արդեն իսկ լծվել ենք այս գործին, այն բոլոր հնարավորությունները, որը մենք ունենք խիստ սահմանափակ։ Ված չէր լինի, եթե դուք էլ դա անեք եւ միանայք մեզ եւ մեր արտգործ նախարարության ջանքերին։ Անվտանգությունը դա միայն զենքն ու զրահը չէ։ Ես կարծում եմ 21-րդ դարում դա արդեն բոլորն են հասկացել եւ նոր բան ես այստեղ չեմ ասում հիմա։ Դա նաեւ Եվրամիության հետ տնտեսական կապերն են։ Դա Եվրամիության տնտեսական ներկայությունն է մեր երկրում։ Մենք պարտավոր ենք ձգտել այդ տնտեսական ներկայությանը ոչ միայն Եվրամիության, Եվրամիության, ԱՄՆ-ի, ցանկացած երկրի, որը ունի Հայաստանի Հանրապետությունում շահեր եւ պատրաստ է այդ շահերը ռեալիզացնել եւ մարմնավորել։ Սա նաեւ մեր աշխատանքն է հակակարողության ոլորտում։ Ամեն ինչ, սա բոլոր ուղություններն են, որոնք պետք է որ ամրապնդեն Հայաստանի անվտանգությունը, եւ տնտեսական համագործակցությունը, եւ քաղաքական համագործակցությունը, եւ միանշանակ առաջնահերթությունը բանակի վերազինումը եւ բանակում շատ լուրջ ռեֆորմները։ Բանակը պետք է քանդել եւ հավաքել զրոյից, ու ես դրա մասնագետը չեմ, այդ մասին չեմ խոսելու։ Եվ նաեւ այն ուղությունը, որի մասին ես նոր ասացի, այս աշխատանքը իրականացնելով մենք պետք է որպես հիմնական նպատակ ունենանք մեր առջև հետևյալ նախադասությունը։ Այդ ամենը բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահերից։